Ես կհնչեցնեմ դա ձերի։ Ես հնչեցնելու եմ։ Ես պայմաններում չեք Ոչ։ Որակումներ չթաք իմ հարցը, ես հարցը հնչեցնելու եմ։ Պարոն Քոչարյան, անվտանգության հանձնաժողովը եւ պաշտպանության դուք ավելի վաղ հայտնել էիք, որ թիմի հետ քննարկում ունենաք Շորտենց բաներ մի արեք, էլի հարց եմ հնչեցնում, մարդն էլ լսում է։ Թիմի հետ քննարկում ունենաք, եթե դուք չանցնեք, չեք առաջադրվի։ Ուզում եմ հասկանալ Ճիշտ չմեկնաբանեցիք իմ ասածները։ Լավ, դուք պատասխանելու ընթացքում Շատ հստակ ասել եմ, թե որ ձևաչափի դեպքում, եթե առաջադրում լինի եւ ինձ առաջադրեմ, ոսոր նախկինում ա եղել, այդ ժամանակ բնականաբար ես իմ կարծիքը կհնչեցնեմ։ Բայց քանի որ կուսակցությունը պետքա որոշեր եւ առաջադրման խնդիրը մի քիչ այլ ձևաչափով էր, ես որոշում կայացրեցի եւ իրացրեցի այդ որոշումը, չառաջադրվել։ Եվ դա շատ նորմալ էր։ Եվ վերջին աշխով 8 տարի ես ղեկավարում եմ հանձնաժողովը։ Եվ հանձնաժողովը 8 տարվա ընթացքում բավականին մեծ արդյունք է ցույց տվել, բավական քառօրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի զեկույցը եւ 44 օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի զեկույցը։ Եվ կարծում եմ, որ հանձնաժողովը այդ առումով շատ հաջողել է եւ հուսով եմ, որ նոր հանձնաժողովի նախագահ, հանձնաժողովի նոր կազմով իր առջև դրված օրենսդրական խնդիրները նաեւ ոչ Ես արդեն առաջադրվել եմ պետաիրավական հանձնաժողովի որպես անդամ։ Այն ոլորտում էլ վատ չեմ, որովհետև մի մոռացեք, որ պետաիրավական հանձնաժողովի տիրույթում է գտնվում քննչական մարմինները, զեկույցները, գլխավոր դատախազի, համապատասխան մարմինների զեկույցները եւ նաեւ նրանք ըստ էության առնչվում են նաեւ անվտանգային խնդիրներին, որտեղ իմ փորձառությունը շատ օգտակար կլինի, վերջանում երկուներ։ Ես փոխում եմ սլաքները։ Հիմա նոր իրողություն է, նոր դիրքում կարծում եմ նոր խոսք պետքա բերել, որը էլի առնչվելու է մեր երկրի անվտանգությանը։ Քոչարյան, այսինքն մտավախություն Որ դուք միշտ իրավապահ մարմիններին քննադատել եք, որ ճիշտ չեն աշխատել, ճիշտ ուղղությամբ չեն աշխատել։ Արտահայտվեցիր, իրավապահ մարմինները ես ժամանակին ղեկավարել եմ, հետագայում նաև իրենց հետ համագործակցության արդյունքում վերջի 8 տարին մենք ցույց ենք տվել բավականին բարձր արդյունքներ, թե օրենսդրական դաշտում, թե նրանց վերահսկողական ֆունկցիաների, մեր վերահսկողական ֆունկցիաները էֆեկտիվ իրացնելու տեսանկյունից։ Պարոն Քոչարյան, այսինքն դուք մտավախություն ունեիք Ինչ-որ հարցեր կան ձեր մոտ։ Բազմաթիվ անգամ ասել եք, ինչու գործը այս ընթացքով չի գնում, ինչու այսպես չի ստացվում, բազմաթիվ հոկտեմբերի 27-ի գործը բոլոր գործերով։ Դա դատախազի տարեկան զեկույցի ընթացքում պարբերաբար ասել եմ եւ իմ ասածը ըստ էության, եթե նկատել եք, նաեւ ունեցել է հետևանք։ Մի մոռացեք, որ վերաբացվեց Արծրուն Մարգարյանի սպանության գործը, Խորխորնու սպանության գործը, դրանք նախկինում փորձ էր արվում ոչ միայն համապատասխան մարմինների կողմից անտեսեն դրանց բացահայտումը, որտեղ այնտեղ շահագրգիռ մարդիկ կային, որոնց ձեռ չէր տալի այդ բացահայտումները եւ նրանք Նաև գլխավոր դատախազության աջակցությամբ այն ժամանակ աղվան գառնիկիչի թեթև ձեռքով այդ գործերը փորձ էին անում, կարային լրիվ այլ մարդկանց վրա կամ այլ ուղղություն տային դրանց։ Բնականաբար նաև հոկտեմբերի 27-ը ես գտնում եմ, որ ունի հնարավորություն բացահայտման լիարժեք եւ այդ հնարավորությունը մենք պետքա իրացնենք, որտեղ վկաներ կան, որոնց վկայությունները շատ կօգնեն այդ բացահայտմանը։ Օրինակ, Ալիկ Հարությունյան Ալեքսանդր Հարությունյան, ճիշտ ես ասում, 7 տարի դա այդ առումով, բացահայտման առումով, երբ որ թարմ հետքով չես կարողանում գնաս, որտեղ նախկինում այդ հետքերը փորձել են շեղեն։ Նույն հոկտեմբերի 27-ի գործով։ Ուր է Ուզունյանը։ Դատաքննությամբ չկա Ուզունյանը։ Ուզունյանը չկա։ Ուզունյանը լքեց պարոն Քոչարյան երկիրը։ Ազգային անվտանգության ծառայության ով էր ղեկավարում։ Դրանք հարցեր են, որ նախաքննական մարմինը դեռ ունի հնարավորություն, որպեսզի 2000 թվականից հետո եղել։ Ունի, ուզում ասեմ, առանց քաղաքական աջակցության, քաղաքական իշխանության աջակցության նման գործերը հնարավոր չի այսպես շարժել իրենց ուզած կեղծ ուղղություններով։ Այդ առումով ես կարծում եմ, որ նաև իմ հանրային ելույթներում ես հաջողել եմ համապատասխան մարմիններին անընդհատ հիշեցնեմ, որ այդ գործերի չբացահայտումը դա բերում է անվստահության նույն մեր
համապատասխան մարմինների նկատմամբ, իսկ անվստահությունը ամենամեծ վնասն է, որ կարող հասցնի մեր երկրի անվտանգությանը։ Պաշտպանության հանձնաժողովում չընդգրկվելու պատճառը այն, որ չէիք ուզենակ մի հանձնաժողովում լինեիք, որը Վիլեն Գաբրիելյանն է։ Վիլեն Գաբրիելյանը կապ չունի։ Երբ որ ես այդ հանձնաժողովի եկալ եմ 8 տարի, ամենամեծ խնդիրը, որ 8 տարի հետո գուցե արժի, որպեսզի հետո դուք ինձ շատ եք ընտելացել։ Պետք է նորը գա, որպեսզի դուք փորձանեք ինձ չմոռանաք։ Լավ թե վատ դա կարևոր չի։ Եվ վերջնաշով համատության մեջ է երևում աշխատանքի որակը բարձր եղել թե չէ։ Մտավախություն չկար, որ զեկույցը ամենակարևոր զեկույցը, որը Պաշտպանության հանձնաժողովը այդքան քննեց, բազմաթիվ աշխատանքներ իրականացրեց, այո։ Եվ ըստ էության արխիվ ուղարկվեց։ Ինչու՞։ Դա չի։ Դուք էլի սխալվում եք, Տիկին Մանուկյան, ես ուզում եմ ավելի հետ գնամ։ Դուք չեք մոռացել, որ մարտի 1-ի փաստավակ խմբի փաստացի ղեկավարը ես եմ եղել։ Եվ իմ ստորագրությամբ 5 զեկույց կա։ Միեդի որոշման հիմքում դրված է փաստավակ խմբի զեկույցները, որով հիմա Ռոբերտ Քոչյանը դատային դաշտում ըստ էության, որ ասում են մարտի 1-ի գործը բացահայտված է, դա նաև մեր զեկույցների շնորհիվ է, որ այդ գործը բացահայտված է, որտեղ Միեդը ընդունեց, որ քաղաքական իշխանության որոշումներն է պատճառը, որ մարդիկ գնդակարվել են իմացել են։ Կարծում եք տարիներ հետո զեկույցը արխիվ չի ուղարկվել կգա։ Կարծում եմ, որ այո, որևէ զեկույց անհետ չի կորում։ Զեկույցը կարող է քնի, ոնց որ հաշվիչ տեխնիկան կարող է քնի, ռեժիմ դնես, բայց ինքը քանի որ ավարտուն վիճակում է, ինքը կիջնի ներքև, եթե պետք է իջնի, էլի կբարձրանա վերև, բայց այդ զեկույցում այնպիսի եզրահանգումներ կան, որը խիստ անհրաժեշտ է, որպեսզի մեր համապատասխան կառույցները, հատկապես պաշտպանական գերատեսչությունը կարդա, որտեղ մենք նաև օգտվել ենք զեկույց կազմելուց պաշտպանության նախարարության վերլուծություններից, բայց դրա մեջ ավելի շատ տեղեկատվություն ենք մեզ հաջողվել է հավաքել, որտեղ մենք կարողացել ենք նաև մարդկանց կանչել, լսել, տեսագրություններ անել, միջով վարչապետ։ Պարոն Քոչարյան, տեսեք, չնայած Չէ, բայց ոնց որ այստեղ մի հատ էլ բան կար, որ ես ուզում ասեմ զեկույցի հետ կապված։ Չկասկածեք, որ այդ զեկույցի կարևորությունը կարող է մի վայրկյան պակասի։ Ես մի քանի օր առաջ հետքի գլխավոր խմբագրի հարցազրույցն էի լսում, որտեղ խոսվում էր, թե մենք ինչու պարտվեցինք։ Այդ ինչուի պատասխանը այնտեղ կա։ Հիշում եք, մի հատ բան կար, մի հատ հայտնի ֆիլմ կար, ինչու են բաները Մալչանյանի Իգնատը հայրեն ոնց է, գառնուկները ինչպես են գառների լռությունը։ Այնտեղ հոկեբանին, որ մոտենում է FSB-ի սպան, ասում է, ասա ով է, ասում է, ասելու բան չկա, ուշադիր կարդա զեկույցը։ Ձեր գրած ուշադիր կարդացեք, այնտեղ ամեն ինչ գրված է։ Հիմա զեկույցում է լիքը բան կա, որը իհարկե լավ կլիներ, որ հիմա ինքը Գարլիագումար նիստերի դալիճ, բայց դա էլ որևէ իրենից բարդություն չի ներկայացնում։ Ինքը որ պահին անհրաժեշտ լինի, ինքը ձեր ասած արխիվը չէ, առաջի բաժնից, գաղտնի բաժնից կբարձրանա եւ ըստ էության զեկույցը կշարժվի իրեն նախատեսված ճանապարհով։ Բայց նաեւ մի բան ասեմ, որ այդ զեկույցին այսօր արդեն հասանելի է բոլոր այն կառույցներին, որոնք կարող են այդ զեկույցը վերցնել, կարդան եւ ունենալ որոշակի եզրահանգում, սկսած գլխավոր դատախազությունից, պաշտպանության նախարարությունից, քննչական մարմիններից, բոլորը կարող են այսօր այստեղից վերցնեն, ծանոթ եւ նույնիսկ ասեմ падգամները, որոնք թույլտվություն ունեն, բայց ինձ զարմացնում է, որ մեր падգամները ալարում են գնան, գուցե եթե կարդալ չեն սիրում, գուցե տեսագրությունները նայեն, այնտեղ էլ հսկայական ծավալի տեղեկատվություն կա, որը նաև իրենց հետաքրող հարցերի պատասխանը կստանան։ Ասեմ, որ падգամները շատ քչեն են կարծացել, հիմա շատ նոր падգամներ ունենք։ Ես չգիտեմ ինչքանով է իրենց 44-օրյա պատերազմի հանգամանքների դրվագները այդքան խորությամբ հետաքրում, բայց ես շատ կուզեի, որպեսզի նաև ծանոթանան մեր հասարակության բոլոր այն շերտերը, որոնք ունեցել են ընտանիքում կորուստներ, զավակներ եւ այլն։ Բայց դա արդեն ապագայի խնդիր է, որտեղ ամենակարևոր բանը Պաշտպանության հանձնաժողովը կարողացավ պատրաստի զեկույց, իսկ կանոնակարգ օրենքի հիմնական պահանջը 26-րդ հոդվածն ասում է աշխատանքները ավարտվում են, երբ որ զեկույցը ներկայացվում է ազգային ժողովի նիստերի դահլիճում։
Չէ, չնայած որ փորձում եք հումորով շրջանցել այդ Ես հումոր ասեցի։ եւ անվտանգության հարցերով հանձնաժողովն չառաջադրվելու։ Չէ, հումոր չէ, շատ լուրջ եմ ասել։ Չէ, դե նշվում է հիմա մենք էլ ենք շատ ադապտացվել, հիմա պետքա նորը գա, բայց այդուհանդերձ կարող է մտավախություն կար, որ այդուհանդերձ ձեզ չեն ընտրելու եւ օրինակ ձեզ Չէ, ես ձեզ պարզ ասել եմ նախորդ կեպազորություն։ Այստեղ ընտրվել չընտրվելու հարց չկար։ Ես ասեցի, որն է իմ համար ընտրվելու առաջին քայլը, նախ առաջադրվելը։ Ես ինքնաառաջադրվել, երբեք չեմ ինքնաառաջադրվել 90-ականներում, երբ որ Ղարաբաղ կոմիտեն ինձ առաջարկեց գնամ ներքին գործերի փոխնախարարի պաշտոնը, ինքը առաջարկեց։ Եվ այդպես առաջարկվել է միշտ պաշտպանության նախարարություն, չգիտեմ, ազգային ժողով։ Ո՞վ է մերժել։ Ձեզ որևէ մեկը չառաջադրել։ Որպես մեխանիզմ այդպեսին դրված չէր, մեխանիզմը դրված էր։ Ով ցանկանում է, թող ինքնաառաջադրվի։ Հիմա ես չեմ ցանկացել։ Շատ լավ։ Պարոն Քոչյան, վերջին Բայց ինչ կա դեղ անհասկանալի, շատ բարձ է։ Անցնում այլ հարցի։ Վերջին 3 շաբաթների ընթացքում մասնավորապես շաբաթ չի եղել, որ կրակոցներ չհնչեն քաղաքացիական։ Տեսել եք, այսօր էլ տեսանյութ հրապարակվեց հունիսի 20-ի դրվագներով Կիլիկիայում կրակում էին միմյանց վրա։ Դες, ուրա։ Կենցաղային Արի, այստեղ հետաքի բացատրություն տիտան, որը չեք կարծացել։ Կենցաղային հարցեր վերաբերյալ էր այդ վիճաբանությունը եղել, որտեղ կրակոցներ էին հնչել, դրան նախորդել էր նաև Մուրացան փողոցում 30 անգամ Բաքում։ Դրանից ավելի առաջ տեղի ունեցել Արաբկիրը ամենածավալունն է, գիտեք որ առումով, որ մեկ էլ պարզվեց, որ թաքցրած զենքերով լիքը մարդ կա, 40 հոգի զենքերը անել են եւ անիմաստ իմ սիրած բառոկերում ախմախ ինչ որ պատմության մեջ սկսեցին իրար գնդակարել, կրակել։ Դրանից առաջ փառաքարներ, բայց դրանից հետո արաբկիրից հետո, եթե ուշադիր լինեիք, Պաշտպանության անվտանգության Facebook-յան էջում ես իմ մտահոգությունների մասին գրավոր մի հատ լավ բացատրություն եմ տվել, թե ինչի վրա պետք է գլխավոր դատախազությունը ներքին գործեր, ազգային անվտանգություն ուշադրություն դարձնեն եւ հատկապես գլխավոր դատախազությունը ոնց պետք է այդ ամբողջի նկատմամբ իրականացնի դատախազական վերահսկողություն ուժային կառույցների։ Այնպես չի որ դատախազությունը միայն քրեական գործերը հարուցում, ոչ, ինքը պետքա նաև նայի ուժային կառույցները այս վերլուծությունների հիման վրա ինչ հարցերի շուրջ ինչ ծրագիր են իրականացնում։ Եվ հիմա տեսեք, նորից նույն խնդիրն է։ Ներքին գործերի նախարարությունը մենք հսկայական բարեփոխումներ ենք արել։ Քրեական ոստիկանություն, համայնքային ոստիկանություն եւ այդպես շարունակ մյուս կառույցները, քննչական մարմինները հիմա այս ամբողջի մեջ շատ կարեւոր է թե իրենք այդ բարեփոխումների արդյունքում ոնց են կառավարում այդ ինստիտուտները, որպեսզի սկսած թաղային, թաղերի դրող մթնոլորտից մինչև ընտանիք, տեսեք, ընտանեկան բռնությունների մասին ենք խոսում, հոգեբանության մասին ենք խոսում, ամեն ինչի մեջ կա հոգեբանություն։ Ցանկացած հանցագործություն առանց հոգեբանական խճանկարի ինքը հանցագործություն չի դառնում, որտեղ այդ մարդու մեջ չգիտես այդ պահին որն է գերիշխում, բայց հիմա զենքի արկայությունը մեռանք ասելով այդ զենքը չի կարա անընդհատ մնա ինչ որ մարդկանց տանը ապօրինի ձևով պետք է մեր անվտանգության մարմինները զենքի խնդիրը լուծեն տեսեք զենքի մասին օրենք ընդունեցինք մտածում ենք որ այդ օրենքով ով որ օրինական իրավունք ունենա զանը զենք պահելու նա այդ զենք երբեք չի կարի այ օրինական զենքը չի կրակում բայց անօրինական զենքերի հսկայական ցավալքը որտեվ 44 օրյա պատերազմը այդքան վաղ ժամանակում չի որ ավարտվել է զենքերի հսկայական կորուստ ունենք բայց դա ամենօրյա մեր նպատակների մեջ պետք է ներառվի ապօրինի զենք պարզապես պետք է չլինի մի էսպիսի փորձել ասեմ կարող ասա շատ օգտակար է 90-ականներից հետո պատերազմում երբ որ զենքեր են կորում քաղաքական իշխանությունը այն ժամանակ որոշեց ապօրինի զենքը զենք ունեցողից առնի փոխ առնեն որ մարդիկ վերեն զենքը գոնե հանցագործություն միջև դառնալը առանց քրեական գործի պետությունը ինքը առնում էր եւ գնում էր զինված ուժեր, որը էլի շատ լավ է։ Ուզում եմ ասեմ, որ այո, մտահոգիչ իրավիճակ է, որովհետեւ երբ որ մի քանի օր իրար հետևից կարող չի դանակահարում է թե կրակոցը, կրակոցը ավելի վատ, հասարակության մեջ անվստահության այսպես էլեմենտ առաջանում երկրում անվտանգ ապրելու, որովհետև այսօր մեր երկրի գրավությունը նաև կախված է նրա հետ, որ մեր երկիրը համարվում է անվտանգ երկրներից մեկը։ Դրա համար տուրիզմը զարգանում է, փողոցում անվտանգ քայլում են, աղջիկ ունեցողները շատ չեն մտահոգվում։ Բայց մարդը, եթե կրակեց, կարող է այդ գնդակը կողքինին
ոչ միայն վնասի, այլ կյանք խլի։ Հիմա բացի դատախազությունից, պարոն Քոչարյան, այլ մարմիններում պաշտոնանկություններ չպիտի լինեն։ Պաշտոնանկություն, նայեք, պաշտոնանկությունը որպես վերջնարդյունք, եթե տեսնում են, որ լուծումները չի տրվում եւ համապատասխան ղեկավարը չի կարողանում իրավիճակի թելադրանքից ելնելով համապատասխան կառույցը այնպեսի վիճակի բերի, որպեսզի էֆեկտիվ լինի իրենց արժեվ դրված քաղաքական խնդիրը, լուծեն քաղաքական խնդիրը պայքար անօրինականության եւ հանցավորության դեմ։ Պետք է ուրեմն եւ ինչ եմ ասում, դատախազական վերահսկողությունը շատ կարեւոր է, որովհետեւ հիմնական վերլուծությունները այսպես թե այնպես հավաքվում են դատախազության կառույցում։ Պարոն Քոչարյան, դուք իրավապահ մարմիններից ուղղությունը տանում եք դատախազության, բայց որ չէ, պարզապես վերահսկողությունը, այո, հա, չէ, ուղղակի գիտեք ինչն է այստեղ խնդիրը, մարմինները մեկը մյուսի վրա է գցում, պարոն Քոչարյան, ասում են ոստիկանությունը թող գրա կախի, քննչականը լավ չի աշխատել մեղադրյալ ինչի բռնել։ Այս երևույթի հետ ենք մենք բախվում։ Որտեւ դա այն կառույցն է, որը իրավասու է այդ վերահսկողությունը իրականացնել։ Նայեք, մենք խորհրդանական վերահսկողությունն ենք։ Դա էլ պետքա անընդհատ օգտագործես, բայց բուրգի վերևում, երբ որ մենք ընտրել ենք այդ մարմնի ղեկավարին, այդ մարմնի արժեվ դրված խնդիրի, դա ընդ որում նախկինում դատախազությունը մեծ լիազորություններ ուներ, քննչական մարմին ուներ ձեռքի տակ։ Հիմա դա չկա, բայց դրանով իր ֆունկցիոնալ խնդիրների ծավալը չի պակասում։ Ես նորից եմ ասում, որ բոլոր մարմինները պետքա սկոպիտ ասած հավեսով աշխատեն, որովհետև անվտանգությունը բոլորիս վերաբերվում է, սկսած տրանսպորտի հետ կապված խնդիրներից, նաև պատահարներից, որովհետև դու չգիտես վաղ այդ տրանսպորտի մեջ ես լինելու, թե փողոցում ես լինելու, եւ քո վրայով ինչ-որ մեկ անցել օրենքն է։ Դուք նշեցիք ներողություն եմ խնդրում, որ իրավապահ մարմինները պետք է լավ աշխատեն, բայց նույն կերպ հարց է առաջացնում հանրության մոտ։ Նույն իրավապահ մարմնի ներկայացուցիչի ներկայությամբ պաշտոնատար անձի եղբայրը, Կոնջորյանի եղբայրը, հայոյում է պարոն Քոչարյան եւ պարեկային ծառայողը որևէ քայլ չի անում։ Հայոյանքը հնչում է, պարեկային ծառայողը ուղեկցում է։ Հիմա ներքին գործերի նախարարություն կա ծառայական հանրության մոտ հարց է առաջանում։ Եթե իրավապահ մարմինը ես կարող ասեմ, որ պարլամենտն էլ հսկայական անելիք ունի։ Սկսած հարց ու պատասխանների ռեժիմը։ Ով է խանգարում, որ այդ հարցադրումները դուք որպես լրագրող ինձանից հիմա որպես պատգամավոր ուզում եք լսեք, հիմա դուք կտեսնեք նաև իմ որպես պատգամավոր, ինչպեսի ես ինձ պահվածք ունենամ նաև այս հարցերի շուրջ ավելի հանրային խոսույթս ավելացնելու, որտեղ հանձնաժողովի նախագահի ֆունկցիաները բավականին մեծ է, բայց եթե էֆեկտիվ աշխատում է, շատ ծանր է։ Մեր հանձնաժողովը այս տարիներին շատ էֆեկտիվ աշխատել է ծանր, որտեղ երկու ճակատով աշխատել։ Քարորիա պատերազմի քննիչ հանձնաժողով, որը տևել է տարիներ, եւ 44-ը, որ տևել է 3 տարուց ավել։ Այսինքն աշխատանքի մեջ երկակի ուղղություններով ինքը ոչ միայն օրենսդրական, իր ծավալի մեջ է շատ մեծ ծավալ ունենալու սահմանափակ ռեսուրս։ Մեր փորձագետների քանակը 5-ն են, բայց Պաշտպանության հանձնաժողովը ունի շատ լավ փորձագետներ, ընդ որում եւ բանակի հետ կապված եւ ներքին գործերի մենք փորձագետ ունենք, որի իրավական գիտելիքները ոչ միայն օգտակար են եղել, այլ նաեւ ֆունդամենտալ են եղել ուղղությունները եւ կառույցներին ճիշտ ուղղորդելու եւ թիրախային իրենց առաջադրանք իջեցնելու համար։ Հիմա դուք որպես պատգամավոր օրինակ ներքին գործերի նախարարից պատասխան ակնկալում եք կամ դիմել եք, որ առանց նույնիսկ որպես նախ մեր այս տարիների հարաբերությունները համապատասխան կառույցների ղեկավար կազմի հետ միշտ եղել են շատ ընկերականից բացի շատ գործնական։ Այսինքն մենք ըստ էության լինելով քաղաքական իշխանության մեր բանն կառույցը նաև ոչ թե գնացել է հարցերի սրմանը, այլ հարցերի լուծմանը։ Եվ ներքին գործերի նախարարությունը, եւ ազգային անվտանգությունը, եւ արտաքին բոլոր կառույցները, եւ արտաքին դեպությունը, եւ ռազմարդյունաբերությունը, եւ դրա համար էլ որևէ այնց լարվածություն չկա, եւ ընդդիմությունը, այսօր Գեղամանուկյանը ասեց հարցերը ես լավ եմ աշխատել, թե չէ։ Ասեց հանձնաժողովի նախկին նախագահ, ես կարող եմ վստահաբար ասել, որ նաև ընդդիմությունը մեր հանձնաժողովում աշխատել է, որտեղ դա վերաբերվում է երկրի անվտանգությանը։ Եվ կարող եմ վստահաբար ասել։ նկատի ունեինք Ավետ Կոնջորյանի պարեկային ծառայողը։ Լսեք, դուք հիմա եթե Կոնջորյանի եղբայրը չնե, դուք այս հարցը չեք տա։ Բայց դա պետքա լիներ, դա պետքա լինի ցանկացած դեպքում։ Բա պարեկային կառույցը մենք ստեղծել ենք որպես նոր ստեղծված ստերիլ կառույց, որը տարբերվելու է։
Դա շատ վատ օրեմ ծառայական քննությունը պետք է չուշանար։ Պետք է այդ ծառայական քննությունը պատահ է ձեր բոլոր հարցերի պատասխանը։ Ընդ որում, եթե չի տալիս հարցերի պատասխան, նշանակում է մենք խնդիր ունենք կառավարման ոլորտում։ Պարոն Քոչարյան, չնայած Նիկոլ Փաշինյանը նշում է, որ զինված ուժերում Դու հիմա ֆակտորում ես 24-ն։ Սա ֆակտորը չի։ Ես 24 նմանակ ես ֆակտորի։ Ոնց որ քույրեր լինեն, լսեք։ Մենք շատ ուրախ ենք դերակատարությամբ։ Զինված ուժերում ոչ մարտական պայմաններում սպանությունների վերաբերյալ Նիկոլ Փաշինյանը նշում է, որ դա սոցիալ-հոգեբանական է։ Փաշինյանի հնչեցրած բոլոր բաները դրդապատճառներ իմ համար ընդունել են։ Սկսած քնելուց, այսպես քնելուց բացի դա ասում են քֆուր ադրված քնելու մասին։ Դա բերում է, այսինքն որ ասում եմ, այդ բոլորը հոգեբանական խնդիրներ են։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, շատ լավ հասկացանք, սոցիալ-հոգեբանական են։ Ինչ է անում կամ ինչ պետք է անի պատկան գերատեսչությունը այդ հարցին լուծում տալ կամ դուք տեսնում եք քայլեր դրանք դրվագ ասեմ, եթե 7-8 դեպք ներողություն 7 ամսվա ընթացքում Հիմա ես ասեմ, վերջին հաշվով եթե չեք մոռացել, մենք սերժանտական համակարգ ենք ներդրել, որի արդյունքը կստանանք երևի 3 տարի հետո, երբ որ համակարգը կսկսի գործել, որտեղ սերժանտ իր տեղում կլինի եւ այդ հարաբերությունը կլինի ուղիղ իր նշանառության տակ։ Հիմա այդ համակարգը դրել ենք, օրենսդրական խնդիրները լուծել ենք, արդեն բուրգը կառուցվում է, բայց դա ամբողջապես լցնելու համար շատ ժամանակ է պետք։ Ու կարծում եմ, որ ծառայության որակի բարձրացումը շատ կարևոր է։ Ծառայության ընթացքում պետք է հնարավորինս հոգնածությունը չդառնա քնելու արդյունք, քնելու արդյունքը չդառնա հարաբերությունների այնպիսի վիճակի արդյունք, որի արդյունքում մարդը որոշում է ինքնասպանել։ Սա մի դեպքն եմ ասում։ Այնտեղ կա ուրիշ ուրեմն պատճառներ, սկսած խաղադրույքներ կատարելուց, դրանք ամբողջը կան, բայց եթե նկատել եք, դրանք էապես պակասած են բանակում, որովհետև առայժմ ուժային միջամտության շնորհիվ է, բայց ուժայինից բացի շատ կարևոր է նաև հանրային վերահսկողությունից սկսած ընտանիքից մինչև զինված ուժեր այդ միասնական փոխըմբռնումը շատ կարևոր է ընտանիք զինված ուժեր։ Պարոն Քոչյան, բայց այնտեղ շեմը իջեցրել են հիմնականում 7-ի այդ սահմանափակումներով զինվորներն են հիմնականում գնում այդ, քանի վերջի այս 3 դեպքը հատկապես մասնագիտական առումով ժողովուրդ օրաթերթը հետաքննության բոլորը այդ սահմանափակումներով Արդեն ոչ պաշտպանության հանձնաժողովի նախագահ, ես Պարսաշյան շատ զինվորականների հետ այդ հարցը խոսել ենք զորակոչի հետ կապված։ Այո, ես կիսում եմ ձեր մտահոգությունը եւ կարծում եմ, որ այդ մասին նոր հանձնաժողովի նախագահը եւ հանձնաժողովի նոր կազմը հներից կարծում եմ կմնա Արմենը Խաչատրյան եւ Կավալյան Ասասունի Միքայելյան եւ էլի նոր կազմով կլինի Գեղամ Մանուկյան ենթադրում եմ ընդդիմությունից կլինի այնտեղ, որը շատ լավ կաշխատի իշխանության հետ այս հարցերում կլինեն խնդիրներ, որից ինքս կգնամ կմասնակցեմ իհարկե ես վերջին հաշվով կան բաներ, որ իմ ներկայությունը կարող է օգտակար լինի, բայց ես կարծում եմ, որ երբ որ ես որոշում կայացրել եմ տեղափոխվել այլ հանձնաժողով, երկար եմ մտածել եւ ճիշտ որոշում եմ կայացրել։ Շնորհակալություն, բոլոր դեպքերում դուք պաշտպանության հանձնաժողովի նախագահն եք եղել։ Հիմա այսօր այլևս այն առանցքային դեմքերից չեք։ Շարքային падգամավոր եք, պարոն Քոչարյան։ Առանցքային դեմքը պաշտոնով չի, ապրած կյանքով է։ Հիմա ես, որ ասենք թե պաշտոն չեմ ունեցել, պաշտոնի կորուստ այսինքն ծանր չեք տանում, պարոն։ Շատ լսի։ Ես քանի անգամ եմ հրաժարական տվել նախկին իշխանությունների ժամանակ, նախկին ասելով որ Ռոբերտ Քոչյանը չի։ Ղարաբաղ կոմիտեի իշխանության ժամանակ մի քանի անգամ։ Եվ քանի անգամ են ինձ նորից հետ վերադարձվել։ Նույնքան անգամ։ Հիմա պաշտոնին եթե կարճես, դու կդառնաս այդ պաշտոնի գերին։ Սա ձայնագրվում է։ Այո։ Հա, պաշտոնի գերին, ով որ դարձավ պաշտոնի գերի, շուտ թե ուշ նա փորձանք է։ Դրա համար որ ասում են, ինչ որ ժամանակա շրջան, փուլ, պետքա քաշվես մի կողմ, կողքից նայես, դու ոնց ես պաշտոնավարել եւ քեզ ոնց են գնահատում։ Տեսեք, իմ հետ կապված բազմաթիվ sense սուր անկյուններ կան, սկսած իմ ժամանակ ինչ որ բաներ, հա, ինֆորմացիաներ, որ sense տարածվում էր, հետո այդ ինֆորմացիաները ծեփում էին պատին, անհետանում են, բայց ես ինձ ճանաչում են ոչ թե պաշտոնով, այլ իմ ապրած կյանքով։ Եվ վերջին հաշվով
պաշտոնը չի մարդուն գեղեցկացնում, այլ մարդը կարող է գեղեցկացնի պաշտոնը։ Եվ հուսով եմ, որ անկախ ամեն ինչից, եթե ես կշիռ եմ ձեռք բերել քաղաքական, դա նաև իմ ապրած կյանքով է, իմ մտերիմների, իմ ընտանիքի, նաև իմ եւ իմ թիմակիցների նվիրվածության բանով պայմանավորված, որտեղ մենք այս ճանապարհը անցել ենք բոլոր դժվարություններով։ 90-ականից սկսած վերջին հաշվով մենք 90-ականներին 103 սենյակից ենք սկսել մեր երկրի անվտանգային խնդիրները, որտեղ Վազգեն Սարգսյանն է նստում, եւ այդպես հետո ծավալվելը, հետո հաղթանակներ, անհաջողություններ, բայց այսօր մի խնդիր ունենք՝ մեր երկիրը պահել անվտանգ պահելու համար պետք է նաև պաշտոնյան գիտակցի, որ ինքը անփոխարինելի չի, եւ եթե ինքը չի կարողանում իր տեղում որոշակի լուծումներ գտնի, ուրեմն պետք է գտնեն այն մարդուն, որը ավելի ճկուն է մտածում, ավելի թարմ է մտածում, եւ ես վստահ եմ, որ մեր երկրում կադրային սով երբեք չի կարող լինի, եթե փնտրում ես համապատասխան մարդկանց։ Ես զբաղվել եմ ուժային կառույցների կադրային քաղաքականությամբ, իմ հիմնական բանը եղել է դա, եւ ես միշտ հպարտանում եմ, որ կադրային քաղաքականության մեջ իմ առաջինը ներքին գործերի նախարարությունում ես կատարել եմ 2700 կադրային փոփոխություն, հորիզոնական եւ ուղղայաց, պաշտպանական գերատեսչությունը 0-ից գնացել ենք, հավաքել ենք պրոֆեսիոնալների, ֆիդայիների եւ կառույցելուց հետո կարողացել ենք MC կադրային քաղաքականություն անենք, որը անշեղորեն անդադ բանակի հզորությունը մեծացրել է, սպառազինությունը երբ որ հայտնվում է համասան կառույցում, դա նաև հաջողում է եւ առաջին պատերազմի հաջողությունները պայմանավորված են առաջնորդի հետ կադրային քաղաքականության արդյունքում։ Եթե հին տղերքից հարցնենք, ասենք Վազգենը զբաղվում էր ավելի շատ այդ կռվող տղերքի ֆիդայներով, այսօր շատ պրոֆեսիոնալներին Հայաստան բերելով, սկսած գեներալիտետից մինչև լեյտենանտ, սովետական բանակից հիմնականում։ Եվ դրանց համատեղ այսպես ներդաշնակումը բերել է շատ լուրջ հաջողություններ եւ հիմա էլ բանակը, որպեսի ավելի ամուր լինի, ոչ միայն բանակ, բոլոր ուժային կառույցները ամեն ինչի հիմքում դրված է ճիշտ կադրային քաղաքականություն պետք է լինի։ Պետք է մարդը, երբ որ ընդունվում է ծառայության, նա պետք է հեռանկարում տեսնի ինքը ծառայության ինչպիսի չափորոշիչների շնորհիվ պետք է բարձրանա եւ ինքը տնօրինի արդեն այն որոշումները, որը ինքը կուզենար, որպեսզի արդյունք տա։